Սիրելի բարեկամներ, հարգարժան գործընկերներ, դեկտեմբերի 26-ին, ինչպես բոլորը հիշում են, տեղի ունեցավ Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության արտահերթ համագումարը, ելնելով Հայաստանի Հանրապետությունում ստեղծված ծանր ողբերգական իրավիճակից նոր լուծումների, որոնումների, փնտրտուկների, վերլուծությունների շրջանակներում ձևավորված մի նոր քաղաքական գաղափարական պլատֆորմը ներկայացնելու համար, ինչպես նաև մեր ներքին կառուցվածքային փոփոխությունների նպատակով հրավիրված, եւ այդ համագումարին նախնական մակերեսային մակարդակով ներկայացված գաղափարի բացվածքը այսօր տալու համար, ավելի մանրամասնորեն այն ներկայացնելու համար մենք հրավիրեցինք այս համաժողովը, մինչ մանրամասներին անդրադառնալը, որոնք իհարկե նաև իրենց հերթին կլրացնեն մեր վարչության կազմի կամ կուսակցության ակտիվի այլ ներկայացուցիչներ, յուրաքանչյուրը առանձին-առանձին, ես ուզում եմ սկսել նախև առաջ ներքին իրավիճակից, Հայաստանում ստեղծված ներքին իրավիճակից, որը բոլորին հայտնի է, իհարկե, այդտեղ գաղտնիք չկա, բայց պրոբլեմների և սոցիալական ու տնտեսական վիճակի և համավարակով պայմանավորված ճգնաժամային տարվա դրանից բխող հետևանքների և իհարկե համազգային համապետական ողբերգության պատերազմի ու դրա արդյունքում կորուստների և բազմաթիվ հարցերի հետ կապված, մենք Հայաստանի Հանրապետության ներքին քաղաքական կյանքում ականատես ենք լինում մի դիսկուրսի, երբ քննարկում են իսկ ովքեր են մեղավոր։ Նախկիններն էին, նախկին իշխանություններն էին, որ բերեցին, հասցրեցին այս վիճակի, թե գործող իշխանություններն են, որոնք մեղավոր են արկա իրավիճակում, ու ես մի դիտարկում ունեմ անձամբ տեսակետի այս քննարկման ավելի շուրջ, քննարկման ավելի ճիշտ հետ կապված դրա շուրջ, որպես տեսակետ, որ իհարկե, եթե նախկինում ամեն ինչ լավ լիներ, եթե նախկինում մենք չունենայինք հուսալքություն, հիասթափություն, որն առաջացել էր 800 հազարանոց աղքատների բանակի առկայությունից, գործազրկությունից, անիրավահավասարությունից, սոցիալական և առհասարակ այլ այդվում իրավական անարդարությունից երկրում առկա վիճակից, բնականաբար մենք չէինք ունենա դրանից հետո այս իշխանությունները, չէինք ունենա 18 թվին տեղի ունեցած իրադարձությունները, որպիսի հիմա էլ քննարկենք, թե ովքեր են սրանում մեղավոր և վերջապես ով պիտի կրի պատասխանատվություն։ Այն, որ Ալյանսը որպես ընդդիմադիր կուսակցություն արձանագրել է, որ անկախ նրանից, թե ինչ է տեղի ունեցել տարիներ շարունակ, տասնյակ տարիներ շարունակ, իսկ տասնյակ տարիներ շարունակ բնականաբար տեղի ունեցել անարդյունավետ, վատ, չարդարացված, կառավարում շատ մեղմ ասած, դուք գիտեք, որ մենք ձեզ հետ քննադատել ենք, բոլորը գիտեն, որ քննադատել ենք և հանդես ենք եկել շատ հստակ դիրքորոշմամբ, նախկին իշխանությունները կրում են պատասխանատվություն ստեղծված իրավիճակի համար, նախկինին վերադարձ չի կարող լինել, ինչպես ասում են հենց նախկինների կարկառուն ներկայացուցիչները, բայց որ գործող իշխանությունները ունեցել են արդեն գրեթե 3 տարվա համարյա հնարավորություն նախև առաջ պատասխանատվության ենթարկելու ու պատժելու այդ բոլոր մեղքերի մեջ մեղավորներին, երկրորդ հերթին վիճակը շտկելու կայունացնելու, երրորդ հերթին մարդկանց մոտ արդարություն արթնացնելու, առաջացնելու, 800 հազարանոց պաշտոնական թվով աղքատների բանակը կրճատելու, տրված խոստումները ամենափոքր, ոչ կոնցեպտուալից սկսած, վերջացնելով լուրջ գաղափարական ծրագրային, ինչի համար ժողովուրդը տվեց վստահության քվե, իրականացնելու համար չիրականացնելով, ներառյալ դա և վերջացնելով այս խայտառակ պարտությունը, որի վերաբերյալ երբեմն քննարկում են արդյոք ժողովուրդներ, բանակներ, կամավորներն էին, սփյուռքներ, թե էլ ովքեր էին, այլ ոչ թե իշխանությունը, սա չընդունվող իմ կողմից անձամբ անընդունելի քննարկում է։ Միանշանակ դիրքորոշումս հետևյալն է. Այս ամենի պատասխանատուն իշխանությունն է, այս ամենի պատասխանատուն վարչապետն է, և այդ պատասխանատվությունը, ինչպես բազմիցս հնչել է, նախև առաջ պիտի դերսևորվի հրաժարականով։ Այստեղ հարց։ Եվ գիտեք, որ այդ հարցը քննարկվում է, դարձել է ներքաղաքական կոնյուկտուրայի ձևավորման, իսկ երբեմն նույնիսկ քանդման, ապամոնտաժման անհասկանալի դառնալու պատճառ, ընտրություններով թե ոչ։ Ինչ ճանապարհով գնալ, ընտրություններով թե ոչ։ Գիտեք, ես գիտակցաբար, այդ քննարկման մեջ չեմ մտնում, որովհետև թերևս սրա պատասխանը պիտի տա ժողովուրդը։
Ես չեմ կրկնում այն խոսքերը, որ ժողովուրդը պիտի որոշի, թե ով պիտի լինի, դա բնականաբար ժողովուրդը պիտի որոշի։ Ես ասում եմ, ժողովուրդը պիտի որոշի ընտրություններով, թե ոնց։ Իսկ ինչպես։ Իշխանություն փոխելու երկու ձև ենք մենք տեսել այս ողջ ընթացքում տարիների կամ տասնամյակների։ Կամ ժողովուրդը դուրս է գալի փողոց, ինչպես եղավ վերջին անգամ, եւ փոխում է իշխանությունը, իսկ փողոց բարի բուն եւ փոխաբերական իմաստով, հեղեղելով նախ եւ առաջ գաղափարապես ամբողջ տիրույթը հասարակական գիտակցության եւ երկրորդը բարի բուն իմաստով ֆիզիկապես մասնակցելով այդ գործողություններին, կամ եթե դա տեղի չի ունենում, ուրեմն ընտրություններով։ Ուրեմն մենք որդեգրել ենք մեր թիմով հետեւյալ մտածելակերպը, մոտեցումը, դիրքորոշումը եւ անելիքը, նաեւ անելու ենք դա, անելու ենք այդպես։ Մենք այդ հարցը ուղղելու ենք ժողովրդին։ Շատ մոտ ապագայում հրավիրվելու է հանրահավաք, որի մասին, օրվա մասին իհարկե մենք ձեզ հետ կտեղեկանանք եւ կտեղեկացնենք, կտեղեկանանք, որովհետեւ կազմակերպելու ենք միասին եւ կտեղեկացնենք հանրությանը, ու այդ հանրահավաքի ժամանակ կհնչի հարց։ Կհնչի հարց, կհնչի առաջարկ նաեւ մասնակիցների, համախոհների, համակիրների դիրքորոշումից, ժողովրդի աջակցությունից կախված նաեւ կձևավորվի այդ առաջարկը։ Ու նաեւ հենց մենք կլինենք պահանջողներից մեկը, հարցը լուծել այս կերպ, թե այն կերպ, որովհետև ինչպես տեսնում ենք, կարճ ժամանակի ընթացքում, 1-2 ամիսների ընթացքում հնչում են այդ թվում մեր գործընկեր ընդդիմադիրների կողմից կարծիքներ, որ ով համաձայնեց ընտրությունների, ուրեմն դավաճան է, ով համաձայնեց ընտրությունների ինչ-որ բաներ է սպասարկում, մյուս կողմից ասում են, ով չի ուզում ընտրություն, ուրեմն ուզում է ժողովրդից խլել այս ամենը, իսկ հետո ընտրություններին համաձայնվելու համար դավաճանության մեջ մեղադրողները հայտարարում են, որ մասնակցելու են ընտրություններին, եթե դրանք տեղի ունենան։ Նորմալ է, ես դա չեմ քննադատում։ Ուղղակի ուզում եմ, որպեսզի այս խառնի ճաղանչ պատկերացումների մեջ ժողովուրդը, հասարակությունը չմոլորվի եւ չխապնվի։ Այն այս եվրոպական կարճաժամկետ միգուցե չհաշվարկված դրդումներից տարբեր ուժերի կողմից իրականացվող եւ ինքնուրույն ձևավորի այդ կարծիքը։ Մեր հանրահավաքը, որը հաջորդելու է այս համաժողովին, ունենալու է նախ եւ առաջ այդ նպատակը։ Եվ այո, ալիանսը, այո, ալիանսը, որպես հրավիրող այդ հանրահավաքը, ձևավորելու է նաեւ, նպաստելու է նաեւ համընդհանուր դիրքորոշման ձևավորմանը։ Ու եթե ժողովուրդը որոշեց, եթե հասարակական պահանջը եղավ, որ պիտի տեղի ունենան ընտրություններ, մենք ոչ ենք սпасելու, որ իշխանությունը որոշի, ընտրություն անի թե չանի, պատասխանատվություն վերցնի իր վրա, չվերցնի, այլ ճիշտ պատասխանատու է կարծես, թե սկսի կրել այդ պատասխանատվությունից բխող հետևանքները, թե ոչ։ Մենք պիտի ինքներս այդ գործընթացը գեներացնենք։ Եվ եթե ժողովուրդը, կրկնում եմ, հասարակությունն ինքը որոշեց, որ պիտի տեղի ունենան ընտրություններ, ուզում եմ հերթական անգամ հնչեցնեմ իլուր բոլորի, որ նառիթ ու անառիթ ասում եմ հատուկ հակազդելու համար ասեկոսեներին, կեղծ արհեստական տեղեկատվական հոսքերին եւ խոսակցություններին, այո, ալիանսը մասնակցելու է ընտրություններին, եթե ժողովուրդը որոշեց, որ ընտրություններ պիտի լինեն։ Ալիանսը մասնակցելու է սեփական թիմով, սեփական կազմով, սեփական համախոհներով, համակիրներով, եւ քանի որ դա միակ, ընտրում եմ արձանագրեք, որովհետեւ շատերի մոտ կա թյուրընկալում, դա միակ համապետական ընտրությունն է, որի միջոցով հնարավոր է ձևավորել քաղաքական մեծամասնություն կամ մեծամասնության մաս եւ առաջադրել վարչապետի թեկնածու, ապա ալիանսը գնալու է իր սեփական ցուցակով, իր սեփական վարչապետի թեկնածույով։ Սա ուզում եմ ֆիքսել մեր թիմակիցների, մեր համախոհների, մեր կառույցների շրջանակներում առանձին կոնֆերանսներում քննարկումների համար։ Ինչու առաջարկվեց այն քաղաքական նոր պլատֆորմը, որը ելնելով իրավիճակից մենք գտանք այլ ընտրանքային, որովհետև ճգնաժամ բառը թերևս տեղին չէ, ծայրահեղ բառը արդեն տեղին չէ, անդուդի եզրին հասած արդեն տեղին չէ, երկիր ենք կորցնում, բառերը արդեն տեղին չեն, որովհետև այնքան շատ է դա ասվում եւ արդեն դառնում է ուշադրության համար երկրորդական ցավոք սրտի։ Ես շատ կուզեմ, որ բոլորը գիտակցեն։ Մենք հասնում ենք ոչ թե փոխաբերական իմաստով պետություն կործնելու, երկիր կործնելու աստիճանի, մենք հասած ենք դրան, կանգնած ենք այդ եզրի վրա։ Եվ շատ կտրուկ, շատ կոնկրետ իրատեսական կարճաժամկետ ու կտրուկ քայլեր չանելու դեպքում,
ողբերգություն այլևս դաջվելու է պատմական դասագրքերի էջերում անդառնալիորեն, անլուրջ վերաբերվել իրավիճակին հնարավոր չէ։ Նոր ձևաչափի միութենական միավորումը մենք նախև առաջ պայմանավորում ենք այդ կենսական, էգզիստենցիալ մեզ համար որպես ժողովուրդ, երկիր, պետություն ու տարածաշրջանի համար իր հերթին նշանակություն ունեցող անվտանգության հայեցակարգով պայմանավորում ենք դա անվտանգության հայեցակարգով։ Անվտանգության խնդիրը կհամաձայնեք, թե ոչ, վստահ եմ, այո, առաջնային է բոլորի համար։ Առաջնային է այստեղ նստած ցանկացած տարիքի, ցանկացած զբաղմունքի, աշխատանքի, խավի ներկայացուցչի համար։ Կարևոր է նրանց համար, ում երեխաները 18 տարեկանից սկսած առաջնագծում են, առաջնագից են մեկնելու տարիքը լրանալուն պես։ Եվ ոչ միայն 18 տարեկան կամ 20 տարեկան, այլ բոլոր այն մեր ընտանիքների անդամները կամ հարազատները, բարեկամները, որոնք հենց այս պահին այնտեղ են, որոնք էլ ավելի մեծացող հայ-ադրբեջանական այլևս սահմաններ, նոր ձևավորվող բնագծերով պահպանելու խնդիր ունեն։ Իսկ ինչպիսի դիմագրավում կարող է տեղի ունենալ Աստված մի առասցե անընդհատ հնչող սպառնալիքների իրագործման դեպքում մեր կողմից, կարծում եմ ընդամենը վերջերս տեղի ունեցած պատերազմական գործողությունների արդյունքները տալիս են դրա պատասխանը։ Հետևաբար, Հայաստանի Հանրապետության, անկախ Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության հետ նախև առաջ, միգուցե ԵԱՏՄ և ՀԱՊԿ անդամ այդ ծրագիրն ընդունող այլ պետությունների հետ ևս, նոր ձևաչափի միութենական միավորում ձևավորելու պարագայում մենք նախև առաջ տեսնում ենք միացյալ սահմանապահ զորքերի, միացյալ սահմանապահ զորամիավորման ձևավորման անհրաժեշտությունը, դա պիտի լինի համար մեկ խնդիրը, նոր ռազմաբազայի տեղակայմամբ, զոր օրինակ Գորիսում կամ այդ հատվածում, դրանից բխող ենթակետերով, հենակետերով, ստորաբաժանումներով հանդերձ, և թող որևէ մեկը հակադարձի, արդյոք հայաստանցիներն ուզում են, որպիսի մեր երեխաները և եղբայրները պաշտպանեն հայրենիքը, կանգնելով թուրքի դեմ հանդիման սահմանագծին, թե որպիսի դա անեն ռուսաստանցի զինծառայողները։ Թող որևէ մի հայաստանցի պատասխանի հետևյալ հարցին. լավ է թե վատ, որ մենք այս բանաձևով հնարավորություն ենք ունենալու ներգրավել, վերել անմիջապես և գործարկել մի քանի միլիարդ դոլարի, մեր պետական բյուջեի չափը գերազանցող գումարի հասնող ռազմական տեխնիկա, սպառազինություն, զինամթերք, մարդկային ռեսուրս, ինչպես ասեցի, եւ այլն։ Նորից ուզում եմ հետ գալ սկզբին, անկախ Հայաստանի Հանրապետության, անկախ Հայաստանի Հանրապետության մասնակցությամբ, սա ընդգծում եմ հատուկ, միամտությունից, միգուցե թյուրըմբռնումից, կենցաղային մակարդակի անգրագիտության պատճառով կամ շահադիտական նկատառումներով, սա չհասկացող մարդկանց համար, մեր սիրելի այն քաղաքացիների համար, որոնք կարող են չընդունել, չընկալել, զայրանալ, չկիսել այս միտքը, իջնել այն մակարդակի, որպեսզի հայհոյ են մեզ նաև միտք գաղափար առաջարկելու համար, հատուկ եմ նշում, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին նույնիսկ քննարկում էստեղ չի կարող լինել։ Հայաստանի Հանրապետությունը գնալու է այդ ճանապարհով որպես միավորված ազգերի կազմակերպության անդամ, որպես ինքնավարություն ունեցող, որպես ինքնավարության մասին քննարկում նույնիսկ չանող, արտաքին գերատեսչություն պահպանող, զարգացնող, դեսպանատներով ներկայացված, զինված ուժերով հանդերձ, զինված ուժերը ամրացնող, վերակառուցող, կատարելագործող, արդիականացնող երկիր։ Հուսով եմ, որ այս խոսակցունից հետո այդ թեման ընդհանրապես տուփակվի։ Եվ այդպիսի օրինակներ շատ են։ Սկսեմ Բելարուսից, որը Ռուսաստանի հետ միութենական ձևաչափի մեջ է, և որևէ կերպ խոցված չէ նրա ինքնիշխանությունը, վերջացնեմ անընդմեջ օրինակ բերվող Եվրոպայի միությամբ, որտեղ G8-ի կամ G20-ի անդամ պետություններ, հզոր ու գեր հզոր պետություններ, հրաժարվելով սեփական արժույթից, բացելով սահմաններ,
ստանդարտիզացնելով ընդհանուրի համաձայն տնտեսական համակարգը, ընդգրկվելով ՆԱՏՕ-ի ալիանսի մեջ եւ ստեղծելով միասնական զորք զինված ուժեր, զորամիավորումներ, ընդունելով Եվրոպայի միության խորհրդարանի կառավարության կոմիտեների, հանձնաժողովների եւ հանձնակատարների դիրեկտիվները, որևէ կասկածի տակ չեն կարող դնել իրենց ինքնավարության գոյությունը, ինքնիշխանության հարցը։ Կարծում եմ համաձայն եք, եթե ով ունի այլ կարծիք, թող քննարկի Գերմանիայի, Ֆրանսիայի, Ավստրիայի եւ ցանկացած այլ մի քանի տասնյակ այդ պետությունների ճակատագիրը։ Վերջապես, եթե մենք ունենք այլ ընտրանք, ապա մենք պատրաստ ենք քննարկել։ Այստեղ խոսք չի գնում ում հետ ձևավորել միություն, այս պետության թե այն պետության հետ։ Այստեղ մի բան է դրված՝ ձևավորել միություն Ռուսաստանի հետ կամ չձևավորել միություն Ռուսաստանի հետ, որովհետև ուրիշ գործընկեր մենք չունենք, չկա ուրիշ ցանկացող մեզ հետ միավորվելու։ Եվ երբ հարցեր են ուղղվում դեպի արևմուտք, արմիացյալ նահանգներ, ար Եվրոպայի միություն կամ առանձին վերցված այլ պետություններ, ես ուզում եմ հիշատակել Արցախի Հանրապետության օմբուդսմենին, ով 44-45 օր ասում էր, սպանվում են երեխաներ, սպանվում են խաղաղ բնակիչներ, կանայք, ծերեր, հաշմանդամներ, զինվորականության հետ կապ չունեցող մարդիկ, երբ գործածվում էր քիմիական զենք, երբ ճշգրիտ հարվածներով ռմբակոծում էին ծննդատուն և այլ հումանիտար նշանակության օբյեկտ, որտեղ էին նրանք, ովքեր այսօր Միացյալ Նահանգների դեսպանի շուրթերով հայտարարում են, թե Հայաստանում ժողովրդավարությունն անգին է և այն պիտի պաշտպանվի, ինչին երբ մտում է շարունակում է գիծը Միացյալ Նահանգների պետդեպ, այո, ժողովրդավարությունն անգին է, պիտի պաշտպանվի, բայց ժողովրդավարությունը որտեղ էր, երբ որ ճշգրիտ հարվածով խփում էին ծննդատանը? Սա վրդովեցուցիչ է, և ես չեմ կարող առանց էմոցիաների սրա մասին խոսել։ Ուստի նորից խնդրում եմ ուշադրություն դարձնել, մենք չունենք քննարկման առարկա, մեզ չի առաջարկում ոչ մի այլ պետություն ստեղծել համատեղ զորքեր, ոչ ոք չմտավ տարածաշրջան, ու ոչ ոք չէր առաջարկում գալ տարածաշրջան ու ապահովել կայունություն, դա առաջարկում էր Ռուսաստանի Դաշնությունը։ Հետևաբար մենք պիտի մեր ծրագիրը ներկայացնենք ժողովրդին, ժողովրդն էլ որոշի միավորումը ստեղծել Ռուսաստանի հետ, անկախ պետությունների միավորումը, թե չստեղծել պարզապես, այլ ընտրանք այստեղ չկա։ Իմ գործընկերները կմանրամասնեն այդ թվում անվտանգության հետ կապված հարցերը, բայց հիմնականը ես ձեզ նշեցի։ Հասկանալի է, որ շատ մանրամասներ իհարկե տակտիկական նկատառումներով ցանկալի չէ ներկայացնել, բայց համաժողովրդին արագ կպատրաստենք ավելի համապարփակ ծավալուն փաստաթուղթը, կներկայացնենք և լրատվամիջոցներին, և բնականաբար մեր հանդիպումների և միջոցառումների միջոցով ու լրագրողների միջոցով նաև հասարակությանը, որպեսզի այն մանրամասն քննարկվի, բայց երկու բառով նաև տնտեսությանը, տնտեսությանն ու սոցիալական վիճակին եմ ուզում անդրադառնալ։ 100,000-ից ավել ամեն տարի արտագնա աշխատանքի մեկնող մարդիկ մնացին Հայաստանի Հանրապետությունում, որովհետև արեք ու տեսեք աշխարհում համավարակ էր, և յուրաքանչյուր պետություն փակեց սահմանները ու սահմանափակեց առանցման հնարավորությունները այլ պետությունների հետ, բացառությամբ նրանց, ովքեր տարբեր միությունների մեջ էին, զոր օրինակ նույն Բելարուսի և Ռուսաստանի համակարգված աշխատանքը այդ խնդիրները լուծելու առումով։ 100,000-ից ավել մարդ մնաց Հայաստանում, չկարողացավ գնալ արդեն ավանդաբար իրենց կողմից ձևավորված աշխատանքով զբաղվելու, եկամուտներ ունենալու, իրենց պահելու, սպասարկելու, ընտանիքներին ուղարկելու, երկրին, Հայաստանին փող ուղարկելու, վերջում էլ ակումուլացված գումարներով գալու և մի փոքր շրջանառություն գոնե առաջացնելու հնարավորությունից զրկվեցին մարդիկ։ Հիմա եթե մենք ունենայինք միութենական կարգավորումներ, ընդհանուր ստանդարտներ, ու այդ հարցը կարգավորվեր, և մարդիկ չկանգնեին դեսպանատան առջև, կառավարության մոտ, դուք հիշում եք այդ հանրահավաքները, այդ ակցիաները, այդ բողոքները, լուծվեր այդ խնդիրը, դա լավ էր թե վատ էր? Այն, որ 3 միլիոնանոց սփյուռքը Ռուսաստանի Դաշնությունում մասնավորապես ՀԱՊԿ և ԵԱՏՄ անդամ պետություններում ևս անանջատելի կապով հող կապակցված է մեր երկրում, այստեղ մեզ հետ ապրողների հետ, դա ակնհայտ է թե ոչ?
Մարդկանց ընտանիքների կեսը այնտեղ է, կեսը այստեղ է, գնալ գալ ունեն անընդհատ, անելիք ունեն, հարցեր ունեն, խնդիրներ ունեն։ Եվ եթե դա կարգավորվի, դա վատ է, թե լավ։ Այն որ 19 թվականի շուրջ 14%-անոց, եթե ես չեմ սխալվում, աճը եւ հետեւաբար լրացուցիչ եկամուտը պետական գանձարան ապահովեց ավտոմեքենաների ներկրման ու վերավաճառքի պատճառով։ Կարող եք ինձ ասել, կամ ես գիտեմ, որ դուք գիտեք, կարող են հակադարձողներն ասել, այդ վաճառքը իրականացվում էր Եվրոպայի տարածքում, համար մեկ համարվող շուկայի շրջանակներում, Միացյալ Նահանգներում, թե հետ էր գնում Ճապոնիա, թե Աֆրիկա, թե Միջին Արևելք, գնում էր Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններ։ Եվ դուք հիշում եք այն կարգավորումները, արհեստական, պրոբլեմատիկ կարգավորումները, որոնք ինչա թե չկա ընդհանուր համակարգ, չեն կարողանում ֆիքսել ճանապարհային երթևեկության խախտումները արտերկրյա, մասնավորապես հայաստանյան պետ համարանիշների դեպքում, ինչպես նաև մենք, չգիտեմ ինչու չեն կարողանում միջև հիմա դա անել ռուսաստանյան, ղազախստանյան կամ, չգիտեմ, բելարուսական այլ պետ համարանիշներով, այդ պատճառով որոշեցին արգելել իրենք իրենց երկրներում այդ մեքենաների հաշվառումը, գործածությունը։ Իսկ մեզ մոտ, հիշում եք, կացության ռեժիմը, որը թույլ էր տալիս գնորդներին, այսինքն այդ շարժ ապահովողներին, այդ փողը երկիր բերողներին, դրանից բխող հարկով, շրջանառությամբ եւ այլն, արգելում էր ձեռք բերել այդ սեփականությունը։ Հիմա որ դա կարգավորվի, դա լավ է թե վատ է։ Ես թվարկեցի եւս մի քանի տասնյակ հազար մարդու կոնկրետ հուզող խնդիր։ Չէ՞ որ այդ մեքենաները մնացել են ոչ միայն երկաթի ջարդոնի տեսքով, այլև պարտքի վարկի ծանր բերրի տեսքով, ու չգիտեն այդ մարդիկ ինչ են անելու դրա հետ։ Այն որ շուկան ահռելի է, 150 ռուսաստանյան գումարած մի քանի տասնյակ մյուս պետությունների, դրանից բխող արտադրության, արդյունաբերության, արտահանման, սպասարկման առևտրի հնարավորություններով, դա էլ խոսելու բան չէ, ակնհայտ է։ Այն որ ԵԱՏՄ կարգավորումներով իրականում չեն աշխատում իրավաբանական անձանց մի երկրում, Հայաստանում մասնավորապես գրանցված իրավաբանական անձանց գրանցման անհրաժեշտություն ունեցող մասնաճյուղերը այդ պետություններում, դա էլ է ակնհայտ։ Եթե մենք կարգավորում ունենանք, որոնցով յուրաքանչյուրը, ով որևէ բան նախաձեռնել է Հայաստանում իրավական կարգավորման նկատի ունամ, նույնը կարողանա անի փաստացի ընդեղ, դա վատ է թե լավ է։ Որպեսզի չխլեմ ժամանակը, ես ավելի կարճ այդ ամենին կանրադառնամ, ավելի ճիշտ կշարունակեմ, գործընկերներս կանրադառնան, հետո փաստաթղթերում կներկայացնենք։ Բայց ուզում եմ ակնարկել մի պարզ բան, որը կարող է թվարկացի համեմատ թվալ տրիվիալ, գիտեք ինչ։ Սևից սկսած Ազովով ու Բալթյանով ներառյալ վերջացրած Բերինգի ու ասենք Օխոցկի ծովերով մեր ժողովուրդը կարող է կազմակերպել իր հանգիստը։ Քանի որ դահլիճում ներկա է Ղրիմի Հանրապետության պաշտոնական լիազոր ներկայացուցիչը, ուզում եմ բերել նաև Ղրիմի օրինակը որպես աշխարհահռչակ հայտնի կուրորտային գոտի։ Եվ խնդրում եմ այլ պետություններին չվերաբերել դրան քաղաքական կոնտեքստներով։ Հիմա լավ է թե վատ, որ ավելի մատչելի, ավելի հեշտ այդ թվում սահմաններ հատելու եւ թղթաբանական ու վարչարական կարգավորումներով հանդերձ։ Հայաստանցիները օգտվեն մոլորակի վրա գրեթե ամենամեծ մայրցամաքից, ովերա ձեզ օրինակ, քան թե մի կերպ կարողանան հասնել այն էլ ոչ հեշտ ճանապարհով, ասենք Ուռեկի, Կոբուլեցի եւ վերջացնել երազանքները, սահմանափակել ծովային հանգստի վերաբերյալ դրանով, որովհետեւ ես կասկածում եմ, որ Հայաստանում, այն էլ արկա իրականության, այսօրվա իրականության շրջանակներում շատերը իրենց հնարավորություն կունենան եւ իրենց թույլ կտան օգտվել օվկիանոսային եվրոպական կամ այլ տիրույթներից։ Ունեմ այստեղ մոտս գրված մի քանի հարցեր։ Ինչու, որովհետև համագումարին այս գաղափարը որպես նախնական պլատֆորմի, այսպես ընդհանուր մակերեսային ձևակերպում հնչեցնելուց հետո դրանք դարձան քննարկման առարկա։ Քննարկման առարկա, ես նկատի ունեմ զրուցային մակարդակի
կամ Facebook-յան քննարկումներ։ Ես նկատի ունեմ, երբ որ մենք մեր թիմով անընդհատ դրա շուրջ խորհում ենք, երբ որ մարզերում եւ Երևանի համայնքներում դրա մասին կազմակերպում ենք քննարկումներ, երբ որ տեղեկատվական դաշտում փորձագիտական մակարդակի հարցեր են դրվում, երբ որ ընդհանուր առմամբ ժողովուրդը դա հարցնում է։ Հատուկ նշել եմ, որպեսզի այդտեղ դրանց անդրադառնամ, դրանք ըստ էության 4-ն են։ Խոշոր հաշվով։ Իսկ Ռուսաստանին սա պետք է թե ոչ, հարցնում են շատերը։ Իսկ ով ասաց, որ մենք հիմա հարց ենք տալիս Ռուսաստանին։ Սա քաղաքական ծրագիր է, քաղաքական պլատֆորմ է, իր լուծումներով հանդերձ, իրատեսական հիմնավորումներով հանդերձ, որը մենք առաջարկում ենք մեր ժողովրդին։ Ու եթե մեր ժողովուրդը կամ ժողովրդի որոշակի հատվածը տա մեզ իշխանություն կամ իշխանության որոշակի հատված, ապա մենք կլինենք այն թիմը, որը կգնա այս առաջարկով բանակցելու Ռուսաստանի Դաշնության եւ մյուս գործընկերների հետ։ Եվ այն ժամանակ մենք կհարցնենք Ռուսաստանին, սա պետք է թե ոչ, բայց իհարկե անհիմն ուտոպիստական եւ ֆանտաստիկայի ժանրի առաջարկներ մենք չենք անում եւ չենք մտածում դրա շուրջ։ Հետեւաբար նրանց, ովքեր հարցնում են իրավացիորեն, պետք է սա արդյոք Ռուսաստանին թե ոչ, պետք է հուշել հետեւյալը. իսկ ինչքանով է Ռուսաստանին պետք, որ ամբողջ դիվանագիտական ռեսուրսը, առաջին դեմքի մակարդակից սկսած, վերջացրած ռազմական պոտենցիալը, շահերի եւ համադրությունը եւ հակադրությունը տարածաշրջանում ու աշխարում օգտագործեց, դրանից բխող ֆինանսական եւ այլ ուրեմն հանգամանքներով, որպիսի իր ռազմական խաղաղապահ կոնտինգենտը ներկայացված լինի տարածաշրջանում։ Իսկ Ռուսաստանին պետք էր թե ոչ Իրանի հետ սահմանը կորցնել, իր բարեկամ երկրի ազդեցության տիրույթից դուրս հանել, ինչը տեղի ունեցավ այս ռազմաքաղաքական իշխանության վարած, չգիտեմ, տակտիկայի, ռազմավարության, քաղաքականության պատճառով։ Իհարկե ոչ, սա պարզ հարց է։ Անհրաժեշտ է վերականգնել դա, թե ոչ, այո, ունի այդ համատեքստում Հայաստանը նորից նվաճումներ արձանագրելու, առանց փակագից բացելու եմ ասում, չնայած բոլորին պարզ է, ունի իհարկե, ինչ է դրա համար պետք, շատ փող, շատ զենք, շատ մարդկային ռեսուրս, ով ունի այդ շատ փողն ու շատ զենքն ու շատ մարդկային ռեսուրսը, որը պատրաստ է այստեղ կիրառել, ոչ թե իմ սիրելի ժողովրդի չքնաղու գեղեցիկ աչքերի համար, այլ սեփական տարածաշրջանային շահերի համար, քանի դեռ մենք ենք տիրապետում տարածաշրջանային այն անվտանգության դարպասին, որը եւ միայն որը կարող ենք այսօր դեռևս դնել բանակցությունների սեղանին որպես ամենազորեղ խաղակարդ, այդ թվում այո մեր դաշնակից Ռուսաստանի հետ, որը չմոռանանք այլ պետություն է, ուրիշ պետություն է, ունի իր շահերը եւ բնական է, որ պիտի առաջնորդվի նախև առաջին շահերով եւ որևէ մեկս իրանք ունենք նրանց դրանում մեղադրելու։ Բայց եթե հաշվի չառնեն մեր շահերը, այդ թվում բանակցային սեղանին մեր կողմից առաջարկվողը, այդ ժամանակ կմեղադրենք, բայց ակնհայտ է, չէ՞, որ հաշվի են առնում։ Հետևաբար այդ երկու ակնարկով ես նորից ուզում եմ ուշադրություն դարձնել բոլոր նրանց, ուզում է դա Ռուսաստանը թե ոչ, հարց տվողներին։ Կլինեն այլ հիմնավորումներ։ Իհարկե դրանց շարքում են նաև ընդհանուր քաղաքակրթական աշխարհայացքային մոտեցումները։ Կրոնն ու հավատքը վերջապես ընդհանուր միասնական մի պետության մեջ 70-ից ավելի տարվա պատմությունը, մշակույթը եւ այլն։ Բայց տեսեք, ես դա դնում եմ երկրորդ, կարևոր, բայց երկրորդ հերթի։ Եվ մոտենում եմ հարցին շատ իրատեսականորեն։ Հուսամ, որ սա որոշակիորեն պարզաբանվեց։ Հարցերից Տերևս էլի էականը։ Էլավ, այսօրվա իշխանությունը հայտարարում է, որ լիարժեք փոխմբռնման մթնոլորտում փոխգործակցություն ունի Ռուսաստանի Դաշնության հետ, Ռուսաստանի Դաշնության ղեկավարության հետ կարող է քննարկել ցանկացած հարց։ Եթե կան Հայաստանում մարդիկ, ովքեր դրան հավատում են, ուրեմն լավ է։ Ուրեմն մենք այդ մարդկանց հետ պիտի քննարկենք հետևյալը։ Երբ որ Եվրոպայում Հայաստանյան նոր իշխանությունների արդեն հին 3 տարվա իշխանությունների ներկայացուցիչները դեմ էին քվեարկում Ռուսաստանի շահերին, ինչ էր սա նշանակում, փոխմբռնման մթնոլորտ,
Են որ ձերփակալվում էր հապ գլխավոր քարտուղարը, չեմ ասում ազգանունը, կարևոր չէ անձը, ԱՊԿ գլխավոր քարտուղարը, դա փոխընդմբռնման մթնոլորտից էր, այն որ հայտարարվում էր, որ այլևս Սերգեյ Լավրովը պիտի համակերպվի հայաստանյան իրականության հետ, դա էր փոխընդմբռնման մեջ, չդիմավորեցին, արհամարեցին, շենքում ընդունելուց ակցիաներ հակակազմակերպեցին, դա էլ չեմ ասում, օրենք էին բերել ԵԱՏՄ-ից դուրս գալու, Նախկին պատգամավոր, այսօր վարչապետ Փաշինյանն էր հայտարարում, որ ապրիլյան պատերազմում մեղավորը Ռուսաստանն է։ Եվ վերջապես փաստացի իրավիճակ։ Այդ թվում հարաբերությունների փաստացի իրավիճակ նկատի ունեմ։ Երբ որ մեր ժողովուրդը, որոնց ընտանիքների կեսը կանգնում է դեսպանատան առջև, պաստառներով կամ գալիս է կառավարություն պահանջելով բացել սահմանը, որ մեկնեն Ռուսաստան, սա նշանակում է, որ հարաբերություններում խնդիր կա, թե այդպես չի։ Հա, ամեն ինչ լավ էր ու հանկարծ այդ սահմանները փակվեցին։ Ու հատկապես պատերազմի ընթացքում։ Եթե կար փոխմբռնում, ապա այն բոլոր հարցերը, որոնք հնչում են նաև ռազմավարական գործընկերոջ կողմից, և ռազմական գործողությունների տակտիկայի առումով, սրանք հարցեր են, որոնք հետո շատ քրեական գործեր են առաջացնելու։ Եվ իրենց կողմից առաջարկվող տարբերակների առումով, ինչի հետևանքում շատ ավելի քիչ մարդ կմահանար, կամ կարողա չմահանար ընդհանրապես, և տարածքային կորուստներ կլինեին շատ ավելի քիչ։ Եվ վերջապես վերջացած արդյունքով, ամրագրված արձանագրված արդյունքով։ Այս ամենը թույլ է տալիս մտածել, որ այս իշխանությունը չի կարող այս ձևի, նույնիսկ եթե ցանկանա, սա էլ է հարց, այս ձևի նոր փոխինտեգրման ֆորմատ առաջարկել Ռուսաստանին և առավելևս գնալ դրա իրականացման ճանապարհով։ Մենք ունենք այդ վստահությունը, որ այո, չի կարող։ Եվ ամենակարևոր հիմքը, ըստ որի գտնում ենք, որ չի կարող, հետևյալն է, մեզ խաբել են։ Այսպես զարմացած դեմքով 3 տարի անց պարզաբանվում է, բացահայտվում է մեր կողմից, մեր, ձեր, իմ, ձեր, մեր հասարակության, մեր ժողովրդի, որ մեզ խաբել են։ Մեզ խաբում էին, որ ասում էին կարմիր գծերը կհանենք, մեզ խաբում էին, որ ասում էին պարտադիր կուտակայինը լավ բան չէ, պիտի փոխենք, մեզ խաբում էին, որ ասում էին սահմանադրությունը կարվել է մի անձիկ համար որպես կոստյում, որ սուպեր վարչապետությունը պիտի չլինի, որ քաղաքական մեծամասնությունը չպիտի, այսինքն կայուն մեծամասն կոչված և մենաշնորը չպիտի լինի, մեզ խաբում էին, որ ասում էին թալանել են, որովհետև կամ չեն թալանել, չնայած ես գիտեմ, որ թալանել են, մենք ձեր հետում գիտենք, ուրեմն կամ չեն թալանել ըստ իրավիճակի, կամ խաբում էին, որ ասում էին պատասխանության կենթարկենք, մեզ խաբել են, երբ որ ասել են մարդիկ վարկերի տակ չգրած են, ստրուկի կարգավիճակում և այդ բարկային հարցը պիտի լուծվի որպես առաջինը։ Դու գիտեք, որ մենք ենք ձեր այդ օրենք բերել, ոչ թե առաջարկել, օրենք գրել, ձեր խոնարհ ծառան որպես հեղինակ ներկայացրեց օրենք, այն ժամանակ կարանտինի ընթացքում արտակարգ դրությամբ պայմանավորված իրավիճակում վարկային կարգավորում իրականացնելու համար, այն է առանց տոկոսների հաշվարկման, հիմա կասեմ ինչ հիմնավորմամբ, նաև ուրեմն ներում իրականացնելու վարկառների համար, որովհետև ասում էին փողը շատա ծախսելու տեղը չգիտեն։ Հիմա դա պիտի արվի, ես գիտեմ, որ հարցը քննարկվում է նաև ձեր շրջանակներում, հիմա դա պիտի արվի հատկապես ռազմական դրության ժամանակահատվածի համար։ Ընդհանրապես անդունդի հասած վարկառուների մասին է խոսքը գնում։ Ոնց ինչպես էլի պիտի քննարկենք, ես վստահ եմ, որ մենք շուտով նոր օրենսդրական նախաձեռնությամբ հանդես կգանք, բայց այդտեղ էլ մեզ ասեցին ձեռք առնել։ Այո, ժողովուրդը պիտի որոշի։ Ալիանսը լինելու է այն քաղաքական ուժը, որը նախև առաջ հարցնելու է ժողովրդին։ Չի գալու ասի, պիտի լինի այսպես, ինչպես հրամցնում են, կամ պիտի լինի այնպես, ասելու է իսկ ինչպես եք ուզում, որ անենք։ Ու հետո երբ որ անենք, այդ արածի ձև միջոցով էլ, այդ ձևի միջոցով էլ պիտի էլի ժողովուրդը որոշի։ Կլինի դա ընտրություն, թե կլինի դա մարդկանց գիտակցությունն ու փողոցները հեղեղելով իշխանության փոփոխություն։ Բայց այս ամբողջ զրույցի ընթացքում ես կանգնած այստեղ մտածում եմ, միչև մենք սա քննարկում ենք, շատերը իրականում պատրաստվում են այն ընտրությունների, որոնք կարծես թե չեն ուզում կազմակերպել, կամ ոմանք, որոնք մերժում են, պատրաստվում են, ժողովրդին գցում են քննարկման մեջ ու պատրաստվում են, ուրեմն եկեք մենք էլ պատրաստվենք հանրավակի ու այդ հարցը տանք ժողովրդին։ Եվ եթե մարդիկ դա կընդունեն, ակտիվորեն կմասնակցենք,
Ակտիվորեն մասնակցում ենք, այլ ավելի մեծ թափով կմասնակցենք Հայաստանում իշխանությունների փոփոխության գործընթացին։ Մեր կազմով, մեր թիմով, մեր վարչապետի տեխնացույով, մեր ծրագրով եւ մեր շատ կոնկրետ անելիքով, որի այլ ընտրանքն այսօր չկա, իսկ եթե կա, մենք պատրաստ ենք այն քննարկել ու ընդունել իրատեսականության դեպքում։ Շնորհակալ եմ ուշադրության համար, ներեք երկարացնել։